2018 թվականի վերջին ևս մեկ անգամ հանդիպեցին Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի արտգործնախարարները, երկուստեք լավատեսական գնահատականներ հնչեցին։ 2019-ի հունվարին Մնացականյան Մամեդյարով հերթական հանդիպումն է սպասվում։ Վահրամ Աթանեսյանը քննարկվող հարցերի շրջանակից բացի մեկ այլ միտում է մատնացույց անում, հասունանում է պահը, որ քննարկումներն անցկացվեն արտգործնախարարներից ավելի բարձր մակարդակով։ Այդ հանդիպումներում ինչ է քննարկվում, հիմնական ինտրիգը թերևս կայանում է դրանում, եթե ճիշտ են այն մեկնաբանները, ովքեր կանխատեսում են, որ ներքին զարգացումներով նախապատրաստվում է Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդների հանդիպում, ապա պետք է ակնկալել, որ թերևս նոր տարվա առաջին եռամսյակում կարող է տեղի ունենալ Փաշինյան-Ալիև գագաթաժողով։ 2019-ին տարածաշրջանում կրկին կուժեղանա ռուսական գործոնը, կանխատեսում է Վահրամ Աթանեսյանը, մնալով Մինսկի խմբի համանախագահ, Մոսկվան ընդգծված ակտիվություն կցուցաբերի Երևան-Բաքու երկխոսության միջնորդի դերում։ Արևմտյան համանախագահների մայրաքաղաքներից, Վաշինգտոնից և Փարիզից այս ընթացքում որևէ ազդակ, ինչ թույլ կտա ենթադրել, թե նրանք նպատակադրված են հասնելու Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդների հանդիպմանը, չկա։ Այս զարգացումներին չի հակասում պաշտոնական Երևանի այն դիրքորոշումը, որ Հայաստանի Հանրապետության վարչապետն իրավասու է բանակցել միայն Հայաստանի Հանրապետության անունից, իսկ Արցախի դիրքորոշումը պետք է բանակցություններում ներկայացնի հենց պաշտոնական Ստեփանակերտի ներկայացուցիչը։ Արցախցի վերլուծաբանի համոզմամբ այս թեզը պետք է պաշտպանել։ Ես կարծում եմ, թերևս պետք է զարգացնել գաղափարը, որը շրջանառության մեջ է դրել Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, այն մասին, որ ինքը կարող է բանակցությունների մասնակցել որպես Հայաստանի ներկայացուցիչ և խոսել Հայաստանի անունից, իսկ Արցախի անունից պետք է խոսեն Արցախի ընտրված իշխանությունները։ Որ դա կարող է արդյունավետ լինել և նպաստել, որ վերականգնվի Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման բանակցային գործընթացի լիարժեք ձևաչափը, Վահրամ Աթանեսյանը վստահ է։ Այս հեռանկարը չի բացառում նաև Բաքուն, փորձելով դրան հակաքայլեր նախապատրաստել։ Խոսքն առաջին հերթին, այսպես ասած, Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնք հասարակական կազմակերպության ակտիվացման, կազմակերպությունը նոր, ավելի ծանրակշիռ կադրերով ուժեղացնելու քաղաքականության մասին է։ 2018-ի վերջերին այդ ուղղությամբ տեսանելի քայլեր արվեցին։ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնք հասարակական կազմակերպության ղեկավարությունը կտրուկ փոփոխության ենթարկվեց և այնտեղ ներգրավվեցին երկու առանցքային դեմքեր, մեկը արտգործնախարարության աշխատակիցն է, որ այդ հասարակական կազմակերպության նախագահ է նշանակվել, Թուրալ Գյանջալիևը, մյուսը Ադրբեջանի նախագահին առընթեր ռազմավարական հետազոտությունների կենտրոնի ավագ փորձագետ է, որը նույնպես ներգրավել է այդ կառույցում։ Որքան բանակցություններին Ստեփանակերտի մասնակցության վերականգնումը իրատեսական է համարում Վահրամ Աթանեսյանը, նույնքան էլ անթույլատրելի է համարում, որպես դրան այսպես ասած հակակշիռ ադրբեջանական համայնքի ներկայացուցիչների ներգրավումը բանակցային գործընթացին։ Այս թեման դեռ 1992-ին է փակվել և կրկին ամրագրվել 1994-95 թվականներին ստորագրված փաստաթղթերում։ Հարկ է զարգացնել դեռևս 1992 թվականի մարտի 24-ին ԵԱՀԽ նախարարների խորհրդի որոշումը, որտեղ բանակցություններին շահագրգիռ կողմ են ճանաչված Լեռնային Ղարաբաղի ընտրված ներկայացուցիչները և այլ ներկայացուցիչները, այսինքն ընտրված դա Լեռնային Ղարաբաղի իշխանությունն է։ Այն ժամանակ դա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գերագույն խորհուրդն էր, այսօր Արցախի Հանրապետության նախագահն է և Արցախի Հանրապետության նախագահը պետք է ներգրավվի բանակցություններին։ Արցախցի վերլուծաբանի համոզմամբ օրվա հրամայականն է բոլոր հնարավոր մակարդակներում ցույց տալ և ապացուցել, որ անցած 25 տարվա ընթացքում եթե որևէ բան փոխվել է, ապա միայն Արցախի պետականության ամրապնդման ուղղությամբ։ Մեր արտաքին քաղաքականությունը պետք է աշխատի առաջին հերթին այդ ուղղությամբ, չեզոքացնելու ադրբեջանական կողմից եկող այդ վտանգը միջազգային տարբեր ատյաններում, այդ թվում Միավորված ազգերի կազմակերպությունում, ԵԱՀԿ-ում, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների մայրաքաղաքներում զարգացնելու այն ուղեգիծը, որ Լեռնային Ղարաբաղը դե ֆակտո կայացած պետություն է և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ընտրված ներկայացուցիչը չի կարող երկխոսության մեջ մտնել
ինչ որ մի հասարակական կազմակերպության ներկայացուցիչների հետ միայն այն բանի համար, որ նրանք իբր թե ծնունդով Լեռնային Ղարաբաղից են։ 2019-ին այլ ուղղություններում էլ հարձակումներ սպասվում են։ Նախընթաց զարգացումները հուշում են, որ Բաքուն փորձելու է մերձեցնել հարաբերությունները ՀԱՊԿ-ի հետ՝ ի հաշիվ Երևանի։ Մյուս կողմից 2019-ին կլրանա Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության գոտում հրադադարի հաստատման 25-րդ տարեդարձը, ինչը գործընթացում ներգրավված ուժերին մղելու է որոշակի ակտիվության։ Դա պայթյունավտանգ իրավիճակում արդեն իսկ մարտահրավեր է։ Նորեր Հովսեփյան, Հայկ Բաբայան, Օրկիրակի։